Դատարանների գործնեայության թափանցիկությունը եւ հանրության արչեւ հաշվետվողականությունն ապահովելու նպատակով դատական դեպարտամենտը ներկայացրել է ընթացիկ տարվա առաջին կիսամյակի վիճակագրությունը, որը հաստատվել է բարձրագույն դատական խորհրդի կողմից։ Հաշվետու ժամանակահատվածում ընդհանուր իրավասության առաջնատիանի դատարանում ստացվել է 4157 գործ, նախորդ տարվա առաջին 6 ամսվա ընթացքում այն կազմում էր 3268։ Ստացել ենք 221 քրեական գործ, նախորդ տարվա 80-ի համեմատած։ Ունենք միջդատական վարույթի նկատմամբ դատական վերահսկողության, դատական ակտերի և դատական անձնարարությունների կատարման հետ կապված միջնորդություններ 197, նախորդ տարվա 133-ի համեմատած։ Դատապարտված անձանց քանակը 123-ն է, նախորդ տարվա 62-ի համեմատած, որոնց վերաբերյալ պատիժը նշանակվել 50 անձի նկատմամբ ազատազրկման ձևով, նախորդ տարվա 41-ի համեմատած։ Տուգանքի ձևով պատիժ է նշանակվել 55, կալանքի ձևով 18 անձի նկատմամբ։ 1 անձի նկատմամբ կայացվել է արդարացման դատավճիռ։ Զգալի է գողության տրանսպորտային միջոցներ վարելու իրավունքից զրկված կամ ոչ սթափ վիճակում տրանսպորտային միջոց վարելու, ինչպես նաև ոչ իրացման նպատակով թմրամիջոցների կամ հոգեմետ նյութերի ապօրինի շրջանառության համար դատապարտվածների թիվը։ 2022-ի առաջին կիսամյակում առաջին ատյանի դատարանում ստացվել է 2983 քաղաքացիական գործ, նախորդ տարվա նույն ժամանակահատվածում այն կազմում էր 2400 Ավարտված գործերից 1295 գործը պարտավորական այցերեն, 375-ը հատուկ վարույթի գործեր են, 142-ը ընտանեկան այցերեն, 49-ը գույքային իրավարաբերությունների վերաբերյալ, 95-ը այլ իրավարաբերություններ։ Առաջին ատյանի դատարանում 2022-ի առաջին 6 ամսվա ընթացքում քրեական գործերով կայացված 334 վերջնական դատական ակտից վերաքննիչ դատարան է բողոքարկվել 29-ը, որից բեկանվել է 8-ը։ Ասել է, թե բողոքարկվել է առաջին ատյանի դատարանի կողմից կայացված դատական ակտերի մոտ 8.7%-ը։ Վերաքննիչ դատարան բողոքարկված 29 գործից, բողոքարկվել է գերագույն դատարան 7-ը։ Հաշվետու ժամանակահատվածում առաջին ատյանի դատարան է ստացվել 126 վարչական գործ, նախորդ տարվա առաջին 6 ամսվա համեմատ նվազել է 134-ով։ Ընդհանուր իրավասության առաջին ատյանի դատարանի դատական ակտերի ընդհանուր կայունությունը կազմել է 98%։ Գենադի Երեմյան, Վլադիմիր Հոլովչենկո, Օրլարատվական։